Մինչև 2024 թվականը Հայաստանում խմելու ջրի թանկացում տեղի չի ունենալու։ Չնայած վարչապետ Նիկոլ Փաշինյանի 2018 թվականի նախընտրական այս խոստմանը խմելու ջուրը կթանկանա ավելի քան 20 դրամով։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը 3 հաստատեց 2020-ի սակագների վերանայման Վեոլիա ջուր ընկերության հայտը։ Սպառողները ջրի 1 խորանարդ մետրի համար հունվարի 1-ից 200 դրամ կվճարեն։ Քաղաքացիները տարակուսած են, իրենց եկամուտները չեն ավելանում, սոցիալական վիճակը չի բարելավում, բայց թանկացումները շարունակվում են։ Առհասարակ երկրում թանկացումները, ոնց հասկացա, բոլոր ասպարեզներում եղավ, բայց դրան զուգահեռ մեկը պետքա համեմատության մեջ մտնի, ունե միջին աշխատավարձը ցանկացած տեղը պետքա բարձրանա։ Ջուրը թանկացավ, գազը թանկացավ, ասենք հացը թանկանում է, ձետը թանկանում է, ամեն ինչն էլ հիմա թանկացել է։ Թանկացում, միշտ թանկացում, մարդ մտնում սիտին, երվերը քայքայում, մանավանդ այս բանջարեղեն ու մշկերի բաժինը։ Եթե մի մարդ իրան թույլ է տալիս, սենց ասեմ, Մերսեդեսով մանգալ պետական թանկարժեք մեքենայով, իր ժողովուրդը ոչ մի բան չունի, դա պետքա չարվի։ Քաղաքացիների մեծ մասը արդեն մոռացել էր վարչապետի նախընտրական խոստումը, հիշեցումից հետո որոշները շատ կտրուկ արձագանքեցին։ Եթե ինքը չի կարող անի, ինքը մի անգամից պետք է հրաժարական տա։ Հիշում եք այդ խոստումը։ Ես չեմ հիշում, որովհետև ես անկեղծ ասում եմ, իրան առաջի անգամ ընտրել եմ ու հիմա ամաչում եմ։ Ոչ մի խոստում չեմ տեսնում իրականացված։ Ես ցանկացած թանկացմանը շատ վատ եմ վերաբերվում։ Կյանքը միայն վատանում է, կները բարձրանում են, աշխատավարձները չեն բարձրանում եւ այլն։ Կային նաև քաղաքացիներ, որ ըմբռնումով էին մոտենում այս որոշմանն ու արդեն հասցրել էին համակերպվել դրան։ Ոչ միայն մեր մոտ է այդ թանկացումները, դրսից է գալի։ Միրանք իրենց կազմակերպությունը։ Հա, չէ, բայց դուք եք վճարելու դրա համար։ Մենք չենք կվճարենք, փառք Աստծո, աշխատում ենք կվճարենք։ Եթե արդեն թանկացը վերջացել, ուրեմն պետք է վճարեմ, ի՞նչ անեմ։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի նախկին նախագահին Սագաբոյանը նկատում է այս ոլորտում ամենակարևոր հարցը պաշտոնապես հայտարարված 80% ջրային կորուստներն են, որքան շատ են կորուստներ, այնքան սակագինը բարձր է։ Ջրային ոլորտի մասնագետը ընդգծում է, ըստ պայմանագրի ֆրանսիական Վեոլիա ջրի ներդրումների արդյունքում կորուստները պետք է նվազեին։ Ես հարց եմ բարձրացնում, արդյոք 80% ջրի կորուստը իրական թիվ է, ինչպես են նվազելու այդ ջրի կորուստը, ինչ միջոցառումներ, ինչ ծրագրեր, ինչ ներդրումներ են իրականացվում ջրի կորուստը պակասեցնելու, եւ ընդհանրապես ես որպես մասնագետ ճիշտ չեմ գտնում, եւ այսպես ասեմ, 80% ջրի կորուստ հավաստի թիվ չէ։ Մենք գիտենք, որ որքան շատ կորուստ է ցույց տրվում, այնքան դա ազդում է իհարկե սակագնի վրա դեպի մեծացում։ Կորուստների, ներդրումների եւ մասնագետների բարձրացրած այլ հարցերի մասին Ազատությունը դեռ սեպտեմբերին էր հարցում ուղարկել Վեոլիա ջրին։ Ընկերությունը սակայն մեր հարցերին մինչեւ օրս չի պատասխանել։ Ջրի սակագինը վերանայելու հնարավորություն պետության հետ կնքված պայմանագիրն են ձեռնում։ Իսկ վերջին հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի բավարարած հայտի հիմքում նշվել է էլեկտրաէներգիայի թանկացումն ու սղաճը։ Ջուրը չի թանկանա սոցիալապես անապահովների համար, Հայաստանում նման կարգավիճակ ունի 83,000 ընտանիք, բնակչության գրեթե 11%-ը։